Տարվա ավարտին մնացել է կարճ ժամանակ, բայց սա շատ կարևոր շրջան է մեր կյանքի համար, քանի որ նույնիսկ այս փուլում մենք կարող ենք ունենալ ճակատագրական իրադարձություններ և ամեն ինչ կախված կլինի ձեր արձագանքից, ձեր ռեակցիայից, ձեր որոշումներից, ինչպես դուք կվարվեք այս կամ այն իրավիճակում, իսկ դրա համար պետք է իմանաք ձեր այս տարվա էներգիաները, իմանաք ինչ է նախատեսել ձեզ համար այս տարվա ցիկլը, ձեր դասերը, ձեր քննությունը, որպեսզի ճիշտ կողմնորոշվեք, քանի որ քննությունը և այս տարվա դասերը մեզ համար միշտ բարդ են, մենք սովորաբար վարվում ենք այնպես, ինչպես սովոր ենք, այլ ոչ թե այնպես, ինչպես որ ուզում է մեզանից տիեզերքը։ Մենք մեր չսովորած դասերը մեզ հետ շարունակում ենք տանել հաջորդ տարի և հաջորդ մյուս տարիներ, և այդպես ձնագնդի էֆեկտով այդ հարցը մեր կյանքում խորանում է։ Եթե դուք ուզում եք հասկանալ, ինչ է կատարվում հիմա ձեր կյանքում, ինչ է կատարվել ձեր կյանքում նախկինում, հատկապես կրիզիսային տարիների ժամանակ, ինչու ձեզ համար որոշակի տարիներ բարդ էին, այս բոլոր հարցերի պատասխանները մենք ստանում ենք տարվա էներգիաների վերլուծության ժամանակ, անում ենք ամիսների թվաբանական հաշվարկ և հասկանում ենք, թե որ ամսում էներգիան ուր ուղղել, որ ամիսը ինչի համար է ավելի նպաստավոր և ինչպես կանխարգելել հնարավոր նեգատիվ իրադարձությունների տեղի ունենալը, եթե դուք ձեր էներգիաները ապրեք ճիշտ և տիեզերքը կարիք չունենա այդ ամենին դրդել արդեն կյանքային ոչ հաճելի իրավիճակների միջոցով։